Պատերազմի հետևանքով վնասված Արցախի նախակրթարանը կնորոգվի ու կկահավորվի Երուսաղեմի Միացյալ Հանձնախմբի աջակցությամբ։ Այնտեղ կսովորի 178 երեխա։ Մոտ մի ամիս առաջ մենք ժողով ունեցանք մեր Երուսաղեմի Միացյալ Հանձնախմբի անդամներով և որոշում կայացրեցինք, որ այն գումարը, որ պատերազմի ժամանակ հավաքվել էր շտապօգնության մեքենա գնելու համար, այդ գումարը տրամադրենք Արցախում որևէ կրթօջախի կամ մանկապարտեզի վերանորոգության ծախսերին։ Ծրագրի իրականացման համար կհատկացվի մոտ 11 միլիոն դրամ։ Սա Արցախի վերակառուցման ուղղված ծրագրի առաջին փուլն է։ Միացյալ Հանձնախմբի անդամներն արդեն խորհրդակցել են Արցախի նախագահի աշխատակազմի հետ քննարկել հաջորդ ծրագրերի առաջարկները։ Մենք արդեն կապի մեջ ենք կրթության և գիտության նախարարության հետ Արցախի և արդեն խնդրել ենք իրենց երկրորդ ծրագիր, որպեսզի մեզ ուղարկեն որևէ կրթական հաստատության, որպեսզի մենք այդ ուղղությամբ ևս արդեն դրամահավաք կազմակերպենք։ Չնայած Իսրայելում համավարակի հետ կապված սահմանափակումները ֆինանսապես ազդել են հայկական համայնքի վրա, գումարի հանգանակման դժվարություններ գրեթե չեն լինում։ Երբ որ մենք այս ծրագրերը առաջարկում ենք մեր հայրենակիցներին, նրանք մեծ ոգևորությամբ և մեծ պատրաստակամությամբ իրենց պատրաստակամություն են հայտնում ֆինանսավորելու և աջակցելու Արցախում մեր հայրենակիցներին։ Հաջորդ շաբաթ արդեն Արցախում կձևավորվի աշխատանքները համակարգող մարմին, նախակրթարանը կնորոգեն մարտին։